Գիտես, ես չեմ ծնվել ու չեմ ապրել արհավիրքի այն օրերում ու չեմ տեսել, թե աշխարհը ոնց էր գոցել աչքն անսիրտ, ականջը խուլ, խիղճը անգութ, և մարդն աշխարհի դարձավ համր ու լուռ, և այդ լռության արհավիրքի մեջ գլխատվեց մի ազգ, մի ողջ ժողովուրդ։ Եվ հիմա սիրտս աներգ ու լռին գժվել է անխոս, պատմության անհաշտ և անհերքելի բիրտ ճակատագրին, և ինքը կանգնեց մեր ճանապարհին, նորից համրացանք, եղանք ցիրուցան, չեղանք ուս ուսի, մորթվեցինք սակայն, և մեկս մյուսի անհաղորդ դարձանք և պառակտվեցինք, դարձանք մեկուսի։